Արցախստեղծված իրավիճակին անդրադառնանք նաև երիտասարդների առևանգման գործողությունները սկսվում ընդհանրապես։ Շատ ոչ։ Ունենք կոնկրետ իրողություններ եւ դրանից բխող պետք է իրականացնենք քայլեր, որպեսզի ապագայում բացառենք նման դրսևորումները, իսկ թե ինչ հանգուցալուծում կլինի, կարծում եմ, որ առավոտյան ես նայեցի Արցախի հանրապետության նախագահը տվեց հավաստիացում, ինչքան հասկացա 100%-անոց հավաստիացումներ են, որ խնդիրը կլուծվի իրավական դաշտում 10-օրյա ժամկետում, չնայած իմ համար այդ ժամկետներն էլ ընդունելի չեն, որովհետև անազատության մեջ նման դրսևորումների պարագայում հրադադարի ռեժիմի նման իրավիճակում դա շատ վատ է, այդպես ասեմ։ Պարոն Քոչարյան, տեղեկություն կա, որ երեկվա միջադեպից հետո անցակետի աշխատանքը ռուս խաղաղապահները դադարեցրել են, կարելի ասել երկկողմանի, ձեզ նման տեղեկություններ հայտնի են։ Ոչ, չունեմ, բայց եթե դուք ասում եք, եթե աղբյուր կա այդպիսի, եթե բոլոր այդ աղբյուր ունեք, թե չճշտված աղբյուրներն են, ասում են աղբյուրներ եք, էլի մեկ օր, այսինքն որ ասում են, ասեք, որ չէ, երբ որ ասում եք, ասում են, ասեք, ով ասում, որովհետև հիմա դուք որ հնչեցրեցիք, ես այդ տեղեկությունը չունեմ, բնականաբար ձեզանից բաժանվելուց հետո ես պետք է այդ տեղեկությունը գնամ պաշտոնական կանալներով ստուգեմ, ինչքանով է համապատասխանում իրականությանը, նոր ձեր հարցին պատասխանում։ Այս պայդրությամբ ձեր հնչեցրածը, որ ասում են, այնքան բաներ են ասում, որը չի համապատասխանում իրականությանը։ Մեր իրողության մեջ այդ ասողներն են, որ խառնում են ամեն ինչ։ Պարոն Քոչարյան, դուք նկատել իշխանությունը դերընդում է, որ բախնի եւ ստականակերտը պետք է նստեն երկխոսության եւ այս պայմաններում երկնից չեն թողնում դիակ չկա, որ հասնի։ Ես կարծում եմ, որ երկխոսությունը միշտ անհրաժեշտ է, նույնիսկ եթե պատերազմ ունենք։ Նախկինում էլ այդպես եղել, ինքս էլ այնքան երկխոսություններ եմ ունեցել նախկինում 90-ականներին, համ կռվում ենք, համ խոսում ենք եւ շարունակում ենք կռվել, եւ վերջում եղավ 94 թվականի հրադադարը։ Պարոն Քոչարյան, Արցախում իշխանության ներսում նաեւ ընդդիմության իշխանության ներսում անհամաձայնություններ կան, առաքայությունային պաշտոնակության առաջարկություններ են արվում, եւ այստեղ լրապարակությունը, որ Սամվել Բաբայանն է առաջարկություններ անում, որոնք ոչ առաքայությունի կոմիսիան ընդունում, ամեն դեպքում համանային կերպով չկա, ոչ ընդդիմության եւ այսպես կոնսենսուս մինուս Սամվել Բաբայանի իրավիճակի ստեղծել, ինչու է այդպես իրավիճակ եւ այլ առաջարկություններ բացի Բաբայանի առաջարկությունները կան, լսելի են։ Որովհետեւ կան չերևացող խաղացողներ, որոնք այլ խնդիր են լուծում։ Վերջինաշով Ռուբեն Վարդանյանը մի բացահայտում արեց, որի մեջ մի իրողություն իհայտ եկա, որտեղ կան մարդիկ, որոնք ստվերային գործընթացներ են զավալում այնտեղ, որտեղ թույլատրելի չի նման գործընթացներով զբաղվել այնպիսի միջավայրում, որը խիստ անվտանգային խնդիրների, ուրեմն, շեմինակ անց։ 8% ինչ-որ կողմից Արցախի ընտրված նախագահային պարտադրանք։ Ես համոզված եմ, չգիտեմ 8-ով են, բայց 7-ը ով են, բայց մեկը Ռուբեն Վարդանյանն է։ Ես ուզում հասկանալ, որ Ռուբեն Վարդանյանը ո՞ւմ է ներկայացնում։ Շատ կարճ, մի քանի օրով եղել է պետնախարի պաշտոնն զբաղեցրել եւ հիմա ինքը անում է բացահայտումներ, մասնակցում է ինչ որ հավաքների, խորհրդավոր ընթրիքների, որի մեջ իր մասնակցության ձևաչափը իմ համար ընկալելի չի եւ հասկանալի չի։ Եվ վերջին հաշվում մենք պետք է ելնենք այն իրողությունից, որ Արցախը որպես ամրություն, անառիկ ամրություն, պետք է իր ամրությունը գտնի այսօրվա իր պետական ինստիտուտների նաեւ միջոցով, որտեղ ընտրված նախագահ ունի գործառույթներ։ Իսկ առաքայությունն ինչու՞ չի համագործակցում պարոն Բաբայանի հետ։ Այդ անպայման այդ հարցը ես կտամ, երբ որ կկազմակերպեք քննի ժողովի շրջանակներում պարոն Հարությունյանի հետ ամենայն հավանականությամբ հերակապով, ուրեմն, աշխատելու հնարավորություն։ Անպայման կտամ։ Պարոն Հարությունյանը այդ իր համաձայնությունը տվել է շատ ավելի վաղուց, երբ քննի ժողովը նորեր ձևավորվում։ Այսինքն ես միջև տարաձայնություններ կամ պարոն Հարությունյանը։ Ես չեմ ուզում, որպեսզի Արցախում որևէ տարաձայնություն լինի, որևէ նախկին թե ներկա, ուրեմն, պաշտոնավարած եւ պաշտոնավորող քաղաքական գործիչների միջեւ։ Արցախում հենց մեր ոչ միայն ցանկությունը, այլ նպատակը պետքա լինի, որպեսզի տարաձայնություն չլինի։ Այդ դեպքում այնուամենայնիվ մենք կլուծենք մեր առջև դրված անվտանգային խնդիրները։
Բարքոյան, Աղդամի ճանապարհով այսպես ասած ադրբեջանցիների այսօր տարածած լուրը, որ իրենք հումանիտար օգնություն են ուղարկում, սա այսպես ասած Հայաստանի իշխանությունների այն քայլին, որ մինչև այսօր բեռնատարները կանգնած են Հակարի կամրջի մոտ, դրան պատասխանելու ձև է, որ իրենք են փորձում Արցախը։ Չեմ կարող ասել, դա իրենց նպատակն է, որ այլ ճանապարհով իրացնեն այն խնդիրները, որը Լաչինի միջանցքով իրենք չեն ցանկանում, որպեսզի դարձնեն իրողություն, իսկ միջանցքը պետք է գործեր, ըստ նույնիսկ նոյեմբերի 9-ի հրադադարի մասին համաձայնության մեջ, միջանցքը պետք է անխափան գործեր, որը չի գործում։ Հիմա իրենք այլ ճանապարհ են առաջարկում եւ Արցախի իշխանությունները պետք է գտնեն այնպիսի ձևաչափ, որ նաեւ չվնասելով մեր ամենտանգության հետ առնչվող խնդիրները, լուծեն նաեւ Արցախի ազգաբնակության հումանիտար աղետից հեռու պայելու խնդիրները, բարդ խնդիրը, բայց լուծումը գտնվում Արցախի իշխանությունների տիրույթում եւ բնականաբար Հայաստանի իշխանությունները ամեն ինչ պետք է անեն, որպեսզի Արցախի իշխանությունները իրենց լիարժեք զգան վստահ այդ խնդիրի լուծման ճանապարհ։ Պարոն Քոչյան, մի հարց եւս, երիտասարդների առևանգման ժամանակ ռուսխաղապաների ուղեկցությամբ են իրենք անցել եւ այդ ճղճիմ, հա, պատճառաբանությամբ այդ առևանգումը տեղի ունեցել ռուսխաղապաների աչքի առաջ, այսինքն մարդիկ ռազմական հանցագործներ են կանգնել։ Բայց դուք մոռացել եք ռուսխաղապաների նախկինում այնպիսի առևանգումներ են եղել։ Արդյոք Արցախյան պատերազմից առաջ գիտեք ինչպիսի զորավարների են առևանգել։ Առևանգել են Մավել Գրիգորյանին, առևանգել են Սամվել Բաբայանին, բայց հետո մենք հաղթանակել ենք։ Չէ, նկատում եմ, այդ առևանգումները, այդ ճոճանակը այսպես հիմա շատ վատ ընթացքի մեջ է, բայց մենք նաև այդպիսի ընթացք ունեցել ենք եւ հաղթահարել ենք։ Եկեք չվախենանք եւ չվախեցնենք մեր ժողովրդին։ Ցանկացած ընթացք պետք է այնպես կառավարել, որ մեր ժողովրդի անվտանգությանը վերաբերող հարցերում լինենք մեկը։ Ես ուրիշ բան եմ ասում, պարոն Քոչյան։ Դու ես ձեր հարցից հասկացա, որ առևանգել են, հասկացանք, առևանգումը շատ սխալ ուղի են բռնել հակառակորդը։ Դրանով իրենք ստիպում են, որպեսզի մենք օր առաջ մեր անվտանգությանը վերաբերող հարցերը լուծված տեսնենք, եւ մենք այդպես էլ պետք է անենք եւ անում ենք։ Բայց գիտեք ինչ, եթե գնանք հետ, պատկերացրեք, ենթադրենք Շուշիից, եթե 90-ականներին այդքան չկրակեին Ստեփանակերտի վրա։ Մի քիչ ուրիշ պատկեր կլիներ, չէ՞։ Եթե Ադրբեջանը այն ժամանակ, երբ որ սովետական միությունը փլուզվում էր, այլ ձև պատկերացնային Կովկասում ստեղծված իրավիճակ։ Չէ՞ լինի Սումգայիթ, չէ՞ լինի եւ այլն եւ այլն։ Եվ այդ պատմական իրողությունները, որ մենք մոռացել ենք, կապված մեր ժողովրդի անվտանգության հետ, այս տարածաշրջանի կարևորության եւ այնտեղ բնակվող ազգերի նաեւ անվտանգ ապրելու իրավունքի հետ։ Հիմա մենք մի ընթացք ունեցանք քանդվող սովետական միության իրողության հետ, եւ մենք այդ խնդիրը լուծեցինք 94 թվականի հրադադարի պարտադրմամբ։ Հիմա ինչ-ինչ պատճառներով, չեմ ուզում անդադ գնանք անցյալի գիրկ ընկնենք, մենք առաջնայինք, եղել է 44-րդ պատերազմը, մենք արձանագրել ենք խոշոր անհաջողություն, եւ մենք պետք է դասեր քաղելով գնանք առաջ, գտնելով միակամության շրջանակներում այն խնդիրների լուծումը, որին պարտադրված ենք բոլորս ծառայելու։ Պարոն Քոչյան, բացարձակ ռուսխաղապաները հիրաշխավոր չեն, անգամ իրենց հիրաշխավորության տակ մարդիկ չեն կարողանում անցնել։ Ինչ պետք է անել Արցախում, ով օր առաջ մեր զինված ուժերը դառնան այնպիսին, ինչպիսին պետք է լինեին միշտ 44-րդ պատերազմը, եթե մենք 94 թվականից հետո հասկանայինք, որ պետք է չմեծամտանանք եւ բանակը միշտ պահենք այն վիճակին, որը միշտ պատրաստ լիներ մեր ժողովրդին պաշտպանելու։ Բայց մենք ունենք այն, ինչ որ ունենք, եւ այսօր ես ձեզ ասեմ, որ պաշտպանության հանձնաժողովը 2 օր առաջ վերադարձավ հարավային սահմաններից իմ գլխավորությամբ եւ պաշտպանության գերատեսչության պատասխանատուներ, հատկապես ինժեներական զորքերի եւ հարավային մեր ստորաբաժանումների ղեկավարության հետ, ես անցել եմ բոլոր բնակեցերով եւ կարող եմ ասել, որ մենք մոտ ենք դասեր քաղելու իրողությունը իրականություն դարձնելու։ Պարոն Քոչյան, 3 վարձ զուտ ինժեներական մասերով եմ ասում, հիմա կլինեն նաեւ այլ տեսակետներ, կասեն Մադրային Քոչյանը ասեց, բայց դրանից հետո երկու զինվոր մենք կորցրեցինք միջանձնային հարաբերություններ, այո, դալկա։ Դալկա այսօրվա մեր բանակում։ Ամեն սա փաստորեն 6-րդ դեպքն է։ Այո, 6-րդն է։
շատ վատա։ Ինչի հետևանք է դա, պարոն։ Դա հետևանք է։ Շատ դեպքերում, երբ որ ես նայում եմ, երբ որ ինձ զեկուցում են, երբ որ համոզմունք ունեմ, որ ինչքան անհեթեթ պատրվակներով կարող է մարդը ձեռքը տանի զենքին և խլի կյանք։ Ընդ որում դրանք 18 տարեկան դեռ կյանք չմտած, բայց դրա պատասխանատուները պետք է գտնենք այնտեղ, որտեղ որ անդադար ասենք, որ հոգեբանական խնդիր ունենք, ընտանիքի խնդիր ունենք, շատ խնդիրներ ունենք, բայց դրա լուծումը եւ դրա տերը էլի պետք է լինի մեր զինված ուժերի սպայակազմը, իր պատրաստվածությամբ եւ իր հոգացությամբ։ Հոգացության խնդիր ունենք, ունենք։ Եվ հիմա այս վերջին դեպքը, հիմա ես չեմ կարող մանրամասներ ասեմ, ինչի արդյունքում է, բայց ինչը լուզում է լինի, կյանք է գնացել։ Այլ երկրներ նման դեպքերում նույնիսկ զորամասեր են լուծարում, համարում են, որ զորամասում այնպիսի իրավիճակը, որ պետք է լուծարել և նորից հավաքել նոր սպայակազմով։ Բայց մենք բոլորիս համար էլ գաղտնիք չի, որ մենք սպայակազմի խնդիր ունենք, հատկապես ներքին օղակների, միջին օղակների։ Եվ այսօր, երբ որ ես խոսում եմ բացառիկ 1-2 բարձր հրամկազմի մոտ իրացված աշխատանքների, ծավալների և դրանց որակական ցուցանիշների մասին, ես շատ կուզեի, որպեսզի մեր բանակի համալրվածությունը լիներ 100%, այսինքն դասակի հրամանատարից մինչև գոնե վաշտի հրամանատար ամբողջ կազմով մենք ունենայինք իրացված կադրային, ուրեմն, լուծումներ։ Դուք շատ ճիշտ եզրահանգում եք, սպանությունների կանխարգելման հետ կապված մենք շատ անելիք ունենք միշտ, մինչ զորակոչը, դա մեր մեջ, մեր ընտանիքներից սկսած։ Եվ վերջին հաշվով պատկերացրեք, երբ որ լինում են դեպքեր, երբ որ լինում են նաև հրամանատարներ, որոնք զինվորին հետ առանց ոչ թե հարաբերվելուց թույլ տալ են այնպիսի սխալներ, որ այդ հաշվի չառնելով, որ զինվոր այդ տարիքային խմբում ինքը դեռ նման հարցերին առնչվելու և նման հարցերին առնչվածության պայմաններում պատրաստ չի իրացնել այն, ինչի մեջ իրան կարող է մեղադրեն կողքի նաև իր զինակից ընկերները։ Եվ գնում են, չգիտես, մի խայտառակ բանի որոշման, զրկել իրաց կյանքից, նախկինում գաղտնիք չէր, չէ, նույնիսկ սկսած այս դեպքեր շատ են եղել, որ քնելը կամ այնպիսի դատապարտելի արարք էր համարվում, որ մյուս զինակիցները դա այնպիսի սրությամբ էին դնում նույն զինվորի առաջ, որ ինքը որոշում էր իր կյանքին վերջնել։ Հեռախոսները մի խայտառակ իրողության առաջ են կանգնացնում նաև հրամանատարությանը։ Հեռախոսների միջոցով, հատկապես այն սմարթֆոնների միջոցով այնպիսի մեծ պայքար է գնում այդ հեռախոսների հետ կապված խնդիրները գոնե բացառելու առումով, բայց դեռ օրենսդրական խնդիր ունենք և ես կարծում եմ, որ մեր քննարկումների ժամանակ այս օրերին նաև հեռախոսների հետ կապված հարցերի լուծման հետ կապված իրավական խնդիրները մենք հանձնաժողովում ոչ միայն աշխատանքային քննարկում կունենանք, այլ կգտնենք լուծումներ, որ հեռախոսը չդառնա ընդհուպ մարդկային կյանք խլելու հնարավորություն։ Պարոն Քոչյան, որ ասում եք խնդիր ունենք սպայական կազմի, ի՞նչն է խնդիրը, որ չի համարվում, որովհետև պարբերաբար աշխատավարձը բարձրացվում է սպայական կազմի, ըստ բանակի հետ կապված բարեփոխումներ են արվում, բայց ըստ ձեզ չի համարվում, ի՞նչն է պատճառը, մարդիկ չեն ուզում գնալ ծառայության, հեկուս պայմանագրային, ի՞նչն է խնդիրը։ Բանակի գերավսումը պետք է բարձրացվի, այս ընթացքում բանակը շատ մեծ հարվածներ է ստացել և բանակը պետք է վերականգնի իր ուժերը, գրավչությունը պետք է մեծանա սպայակազմի։ Եվ կգա մի օր, երբ որ Վազգեն Սարգսյան ակադեմիայում կոնկուրսը կլինի այնպիսին, ոնց որ եղել է նախկինում, և այդտեղ ցանկություն ունեցողը, որպեսզի զինվորական դառնա, կլինի ամենագրավիչը։ Եվ երբ որ մեր զինվորականը նոր համազգեստով փողոցում կգա, ոչ թե տղաները կնային աղջիկների հետևից, այլ աղջիկները կնային այդ քայլող զինվորականի հետևից, այ կգա այդ օրնել։ Բայց դրա համար պետք է հավատալ դրան, պետք է նվիրումով լցվել այդ խնդիրների լուսմանը և օգնել այսօրվա մեր սպայակազմին, ոչ թե անընդհատ խոսել, պետք է խոսել, չկարծեք, որ ես դեմ եմ խոսելու, ինքս էլ շատ եմ խոսում և թույլատրելի սահմաններում իհարկե, բայց ես կուզեի, որպեսզի բոլորս մի բան գիտակցենք, որ մենք պետք է ունենանք այն բանակը, որտեղ յուրաքանչյուրի զավակը կարա լինի այնտեղ և ինքը պետք է լինի շատ պաշտպանված։ Եթե յուրաքանչյուր զինվորին մենք դիտենք որպես մեր զավակ,
դա լինի պաշտոնյա, դա լինի քաղաքական գործիչ, ով ուզում է լինի, այն ժամանակ բանակի նկատմամբ վերաբերմունքը էլ կլինի։ Ասեմ ձեզ, հավատա այսպես ադրբեջանական ամեն այսպես ասած ագրեսիա, որ մարդիկ ուծը վախենում են այսպես ասած բանակ գնալ, կա այդ բանը մարդկանց մեջ, որտեղ պարբերական գիտենք այդ սեպտեմբերյանը եւ պարբերական կանի փորձեր, բայց ձեզ եթե մենք մի քիչ հետ գնանք 44-րդ պատերազմից հետո բանակը մեկ այլ վիճակում էր, շատ անօգնական։ Դրանից հետո մենք էտապներ անցանք, ընդհուպ ջերմուկը, դրանից հետո եղան դեպքեր, երբ որ Ադրբեջանը էլի փորձեց ագրեսիանի, բայց այս անգամ երկրորդ կորպուսի, նու բանակային, այսպես ասեմ, կոնկրետ տարածքում ինքը չկարողացավ այդ ագրեսիան մարսի։ Հետո եթե հիշում եք, նաև սկսեցին խոսել, որ այս Հայաստանը նոր անօթաչումներ է ձեռք բերել, բան Իրանից ասում էին, Իրանից ասում են, շատ բան են ասում, բայց ես ուզում ասեմ, որ իրենք տեսան եւ տեսնում են, որ հետ պատերազմյան այդ առաջին էտապի փուլը մենք հաղթարել ենք, ամբողջությամբ ենք հաղթարել, դեռ ոչ, բայց եթե մենք կարողանանք այսօրվա մեզ տրված խաղության, այս փխրուն խաղության հնարավորություն օգտագործենք բանակը օր առաջ ավելի պատրաստած վիճակի բերելու համար, մենք վաղվա օրը շատ ավելի հուսադրող կլինի եւ բանակի գրավչությունը օր-օրի կմեծանա։ Վերջին հաշվով ասեմ, տեմպերը գիտեք չի նորմալ, որովհետեւ եթե ես տեսնում եմ, որ նման ծավալի աշխատանքներ 4-5 ամսվա ընթացքում հնարավոր է անել նոր պաշտպանական բնագեծերի առումով, բայց տարիներ շարունակ ինչի՞ չի արվել, ինչ ենք մենք բավարարել են միայն առաջին բնագեծով, երբ որ միշտ գլխավոր շտաբը խնդիր դրել է քաղաքական իշխանության առաջ նախկինում, որ երկրորդ բնագիծը պետք է օր առաջ ունենանք, եթե մենք ունենայինք հաստատ 44-րդ պատերազմի նույնիսկ մեր անհրաժողությունները տարածքային առումով, չէր լինի այնպիսին, ինչպիսին մենք այսօր ունենք արձանագրված, բայց ես չեմ ուզում էլի գնանք, որ մեղադրենք, այնտեղ չկար, գնանք առաջ, այսօր անում ենք որակով եւ մեծ ծավալը, եւ այդ շինական աշխատանքներին նաեւ մասնակցում են նվիրումով այնպիսի շինարական ընկերություններ, որոնք կերտում են ռազմական շինարարության նոր փուլ։ Ես չեմ ուզում անուններ տամ, ոչ էլ ուզում եմ հասցեները նշել, բայց այսօր դրանք այնքան հասանելի են, նաեւ ցանկության դեպքում կարող են լինել մեր հանրային դաշտում, եւ ես ամեն ինչ կփորձեմ անեմ, որպեսզի ոչ միայն շին հրապարակներում հայտնվեն մեր ուսանողական ջոկատները, որպեսզի օգնեն այդ նույն շինարարներին նաև տեսնեն, թե վաղվա իրենց ծառայության վայրը ինչպիսին պետք է լինի, ծանոթանալով տեղանքին, ծանոթանալով ապագա իրենց հրամանատարներին, ծանոթանալով այն միջավայրին, որտեղ իրենք ավելի պաշտպանված կպաշտպանեն իրենց պետությունը եւ իրենց հայրենիքը։ Բան քոչային ամեն դեպքում ակնայի ճանապարհի հետ կապված, որ դուք ասում եք Արցախի իշխանությունները պետք է որոշեն, եւ ժողովուրդը համարում է այդ մասով օգնություն վերելը տրոյական ձի, որը որ շատ վտանգավոր է։ Ամեն դեպքում արցախցիները համարում են, որ դա տրոյական ձի է, այսինքն այդտեղից անգամ այսօր մի արցախցի կին գնացել կամ ճանապարհին։ Ովքեր էին այն 8 պաշտոնյաները, ներկա թե նախկին, որոնք պարտադրում էին Արցախի ընտրված նախագահի հրաժարականը։ Ռուբեն Վարդանյանի հայտարարության հետևից 5-րդ ալիքը գնացել է երբևիցե։ Դա ճշտեք, ինձ հետաքրիր։ Ովքեր էին այդ մարդիկ, տրոյական ձիերը, որոնք ուզում են, որպեսզի Արցախի խժդժությունները տեղափոխվի Հայաստան։ Եվ դրանով օգուտ են տալի Արցախին եւ Հայաստանին, թե ոչ։ Ես խորհուրդ եմ տալի բոլորիդ, այս կտորը խնդրում եմ բոլորը դնեք, եւ խնդրում եմ ձեզ, ճշտեք, բացի Ռուբեն Վարդանյանից մյուս 7 ովքեր էին։ Հարցրեք, ես ուրա գիտեմ, եթե դուք չկարողնաք ճշտեք, ես կհանրայնացնեմ, եթե նույնիսկ չկարողանամ, կխնդրեմ Արայիկ Հարությունյանին քնիչ հանձնաժողովի աշխատանքի շրջանակում պատասխանի կոնկրետ տվյալ հարցին, որտեղ շան գլուխը թաղված է նաև այդտեղ։ Մենք պետք է գտնենք միակամության ճանապարհով Արցախի եւ Հայաստանի անվտանգային միջավայրը անառիկ դարձնելու լուծումը։